Շողակաթի եթերում մշակութային ազդագրի շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Բարև ձեզ։ Նախորդ մշակութային շաբաթն ավելի շատ թատերական էր։ Մեկնարկեց Հայֆեստը, հյուրախաղերով Երևանում էր Վանաձորի դրամատիկական թատրոնը։ Սակայն մեր տեսախցիկը նաև մի շարք այլ հետաքրքիր իրադարձություններ է արձանագրել։ Այդ ամենի մասին է, որ կպատմենք առաջիկա րոպեների ընթացքում։ Բայց նախ համառոտ։ Նրա փիլիսոփայությունը բարոյականության, գիտության և արվեստի սուր քննադատություն է, իր իսկ խոսքերով ասած մուրճով արված քննադատություն։ Պետհամալսարանում Նիշան մշակույթի համատեքստում երրորդ միջազգային գիտաժողով է անցկացվել։ 12 օր Երևանյան թատրոններում բարձրագույն քիմիայի դասեր են անցկացվում։ Բարձրագույն քիմիա, այս կարգախոսով է մեկնարկել 11-րդ Հայֆեստ թատերական փառատոնը։ Շիրվանզադեի Չարվոքին Վահե Շավրդյանի բեմադրությամբ Պարունյանի անվան թատրոնի բեմում։ Հյուրախաղերով Երևանում էր Վանաձորի դրամատիկական թատրոնը։ 16 տարեկանում թողնելով դպրոցը նա սկսեց աշխատել գործարաններում, մինչև տեսախցի գտնելը և նկարահանումներով իր ճանապարհը դեպի ազգային կինոդպրոց հարթելը։ Վարպետության դասերով ու հետահայաց ցուցադրումներով Երևանում էր բրիտանացի վավերագրող Շոն Մակալիսթերը։ Լիտվան և լիտվացիներն իրենց ապրելակերպով ու սովորույթներով, անցյալով ու ներկայով։ Ազգային պատկերասրահում բացվել է լիտվացի լուսանկարիչների 3 սերնդի աշխատանքների ցուցահանդեսը։ Նա մեր ժամանակաշրջանի երկրաշարժն էր և Մարտին Լյութերից հետո գերմանացի մեծագույն հանճարը։ Այսպես է Ֆրիդրիխ Նիցշեի մասին գրում Գոտֆրիդ Բեննը։ Հոկտեմբերի 1-ից 3-ը Երևանի Պետական համալսարանում անցկացվեց Նիցշեն մշակույթի համատեքստում միջազգային գիտաժողովը։ Այն կայացավ Երևանի Պետական համալսարանի և Գերմանական ակադեմիական փոխանակման ծրագրի շրջանակում։ Կազմակերպիչը համալսարանի ռոմանո-գերմանական ֆակուլտետի արտասահմանյան գրականության ամբիոնն էր։ Նիցշեական տոնը տևեց 3 օր գերմանացի մեծ մտածողի մասին ասելու և լսելու համար կոնֆերանսի մասնակիցները Հայաստան էին եկել 7 երկրից՝ Լեհաստանից, Լիտվայից, Հնդկաստանից, Ռուսաստանից, Վրաստանից, Գերմանիայից։ Ավանդական ողջունից և բարեմաղթանքից հետո գիտաժողովը մեկնարկեց միանգամից մի քանի սեկտորներով։ Մենք փորձեցինք Նիցշեն մշակութային կոնտեքստում լայն ձևակերպել խնդիրը և մաքսիմալ կերպով տարբեր մասնագիտություններ ունեցող ներկայացիչների հավաքենք և կարողանանք ապահովել երկխոսություն նաև տարբեր ուրեմն մասնագետների միջև։ Հայաստանային ժամանել Նիցշեագետ բանասերներ, գրականագետներ, փիլիսոփաներ, անգամ երաժիշտներ։ Ռուսական կենտրոնում անգլիախոս և գերմանախոս զեկուցողներն էին, հարևան սրահում ռուսախոս։ Հայաստանը ներկայացնում էին տարբեր բուհերից հրավիրված մասնագետներ, հովվերգություններ մեսին այդ բանաստեղծական շարքը, զվարթ գիտություն, հռչակավոր գիրքը, Չաստվածների մթնշաղ, այսպես խոսեց Զրադաշտը, Նեո, Դիոնիսոսյան դիթիրամբներ, Մարդկային, չափազանց մարդկային, Ֆրիդրիխ Նիցշեի ստեղծագործությամբ սկիզբ է դրվել հակափիլիսոփայական և հակահամակարգային միժառանգության, որ ճանաչողության նոր չափանիշներ էր բերում։ Բանաստեղծ թարգմանիչ Հակոբ Մովսեսի շնորհիվ հայերեն հասանելի են դարձել Նիցշեի հայտնի երկերից մի քանիսը։ Մեր գրականության գրեթե բոլոր ներկայացուցիչների վրա Թումանյան, Իսայկյան, Վրտանես Փափազյան և ոչ միայն գրականության ներկայացուցիչների քաղաքական ընկալումների վրա Նիցշեական խորհետքը կա։ Մեծ փիլիսոփայի գրականությունը, փիլիսոփայությունը կյանքի տարբեր շրջանների ուսումնասիրություններին, մարդկության ապագայի, հետագա տարիների և դարերի վրա նրա ստեղծագործության ու գաղափարների թողած ազդեցությանն էին վերաբերում զեկուցումները։ Նովոսիբիրսկից եկած բանասեր Իգոր Սիլանտևը և փիլիսոփա Վլադիմիր Բոյկոն համատեղ զեկուցում ներկայացրին։ Ինչպես Նիցշեի ստեղծագործություններում, մեր զեկուցումն էլ ծնվեց երկու գիտությունների միացման կետում։ Հարցեր ենք առաջ քաշել Նիցշեի ստեղծագործությունում դիսկուրսների փոխազդեցության հետ կապված։ Նա փիլիսոփա է, որ տարվում էր պոետիկ դիսկուրսներով, բայց երբ սկսում էր իրեն բանաստեղծ զգալ, հայտնվում էր փիլիսոփայության խիստ մուսան և ստիպում նրան տրամաբանված մտածել։ Ինչպես են փիլիսոփայում Պեգասին հեծած կամ Ֆրիդրիխ Նիցշեի, այսպես խոսեց Զրադաշտը փիլիսոփայության պոեզիա վերնագրով զեկուցումը կարդալու համար, պրոֆեսոր Ալբերտ Մայերը եկել էր հյուսիսային Գերմանիայից։ Ինձ համար ամենակարևորն այն է, որ Նիցշեն միայն փիլիսոփա չէ, նա փիլիսոփա է պոետի պես։ Նրա պարագայում պոետի և փիլիսոփայի միջև իրական տարբերությունը չկա։ Միգուցե ամենահետաքրքիրը հենց դա է։ Երևանի Պետական համալսարանի գիտաժողովում ներկայացված զեկուցումներն ու նյութերը կազմակերպիչները նախատեսում են հրատարակել առանձին ժողովածույով։
Ծրագրված են համատեղ աշխատանքներ տարբեր երկրների մասնագետների միջև։ Այսօր Նիցշեի փիլիսոփայությունը գնալով արդիական է դառնում։ Նա կարծես կռահել էր 20-րդ, 21-րդ դարերի պատմության մշակույթի կատակլիզմները և փլուզումները։ Կասանդրայի մարգարեական շնորը տարապանք է պատճառել մեծ մտածողին, նրան ընկալել ու գնահատել են ողբերգական մահից հետո հաջորդ սերունդները։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ 12 օր, 18 երկիր և 25 թատերախումբ։ Հոկտեմբերի 1-ին 11-րդ անգամ մեկնարկեց Հայֆեստ թատերական միջազգային փառատոնը։ Այն անցկացվում է Մշակույթի նախարարության հովանավորությամբ։ Այս տարվա կարգախոսն է «Բարձրագույն քիմիա»։ Թե քիմիական ինչ ռեակցիաներ են տեղի ունեցել փառատոնի բացման ժամանակ, կպատմի մեր հաջորդ տեսանյութը։ Տարին մեկ անգամ է լինում, բնականաբար սպասում եմ, որտեղ թարմություն եմ ծնում դաշտում, միշտ լավ առիթ է նոր ներկայացումներ տեսնելու։ Տոն է ինքը մեր թատերական դաշտում, երբ որ հատկապես մեզ երիտասարդներից համար, որ մենք կարողանում ենք տեսնել տարբեր երկրներից բերված ներկայացումներ, շփվել տարբեր ազգի մտածողների, թատերական ռեժիսորների եւ ինչպես նաեւ հենց մենք ինքներս որպես երիտասարդներ մասնակցում ենք փառատոնին։ Մտնոլորտ է ստեղծում։ Ես լինում են եւ հետաքրքիր ներկայացումներ, ես նախորդ փորձ եմ ունեցել եւ գուցե անաջող ներկայացումներ, խնդիրը դա չի։ Խնդիրը ընդհանուր թատերական մթնոլորտ ստեղծելու մեջ է։ Թատերական մթնոլորտով Երևանը լցվում է ամեն տարի Հայֆեստ փառատոնի շնորհիվ։ 12 օրվա ընթացքում ավելի քան 30 բազմաժանր, բազմավոճ եւ նորարարական ներկայացում է բեմադրվելու մայրաքաղաքի թատրոններում։ Հետաքրիր էր, որ այս տարի օրինակ մենք ունենք ներկայացումներ, որտեղ ներգրաված է Սփյուռքը, օրինակ ներկայացում Արգենտինայից, նույն այնտեղ խաղում են եւ արգենտինացիք եւ հայեր, Ֆրանսիայից ներկայացում, որտեղ խաղում են եւ արգենտինացիք եւ ֆրանսիացիք եւ հայեր։ Բարձրագույն քիմիա այս տարվա կարգախոսն է, իսկ տարբերանշանը Մենդելեևի աղյուսակը։ Սեր եւ կիրք, ուժ եւ քաջություն, տաղանդ եւ հանճար, գործողություն եւ խիզախություն։ Տարեր, որոնք դրթում են ոմանց ստեղծագործել, մյուսներին ստեղծել համապատասխան պայմաններ, դրա համար թատերասերին էլ տեսնել ու գնահատել արդյունքը։ Թատերասեր յուրաքանչյուր ոք պետք է տեսնի այս բեմականացումը, գրում է The Observer-ը։ Խոսքը բրիտանական 1927 թատերախմբի մասին է, որի կենդանիներն ու երեխաները գրավել են փողոցները, բեմադրությամբ էլ բացվեց Հայֆեստը։ Անիմացիայի ու կենդանի խաղի համադրություն, որն ուղեկցվում է հնչյունային ձևավորմամբ։ Հանդիսատեսի հայացքի ներքո թատրոնն ու կինոն միավորվում են։ Այս ներկայացման վրա թատերախումբն աշխատել է 18 ամիս։ Առաջնախաղը կայացել է 2010-ին Սիդնեյի օպերային դահլիճում։ Յուրաքանչյուր օրվա ավարտին նախատեսվում են վարպետության դասեր։ Փորձագետները կներկայացնեն կատարողական արվեստների ժամանակակից միտումները։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Վերջերս Վանաձորի Հովանես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնը հյուրախաղերով ներկայացավ Երևանում։ Պարոնյանի անվան թատրոնում հանդիսատեսը դիտեց Շեքսպիրի Լիրարքան, Աննա Պետրոսյանի Աբգարտեպիրը, Ցագարելի Խանումի Արարքները ներկայացումները։ Մեր նկարահանողում մտիտել է Ալեքսանդր Շիրվանզադեի Չարվոքին, մեկ մասից բաղկացած դրաման Վահե Շահվերդյանի նոր բեմադրությունն է։ Հակոբ Պարոնյանի անվան թատրոնը պարբերաբար հյուրընկալում է մարզային թատրոնների։ Այս անգամ մայրաքաղաքի հանդիսատեսը հնարավորություն ունեցավ տեսնելու Վանաձորի Հովանես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի ներկայացումները։ Վահե Շահվերդյանը դարձյալ ղեկավարում է Վանաձորի թատրոնը։ Նրա նոր բեմադրությունը Շիրվանզադեի Չարվոքին է, ներկայացման առաջնախաղը Վանաձորում է կայացել։ Սա իմ վերջին բեմադրությունն է, այսինքն ոչ թե վերջին, այլ վերջին պրեմիերան է, հույս ունեմ, որ դեռ բեմադրություններ շատ եմ անելու Շիրվանզադեի Չարվոքին, շատ անսպասելի լուսումներ են, ես չի ասի, թե նորարարություն է և այլն ոչ, ամբողջ աշխարհը այսպիսի բաներ վաղուց են անում։
Բեմն ամբողջովին դատարկ է, դեկորներ չկան։ Ռեժիսորի մտահղացմամբ ամբողջ պիեսը ներկայացված է կենթանի խաչի միջոցով։ Բեմում 18 դերասան և դերասանուհի խաչ են պատկերում։ Այդ խաչը աղերսում է, դատապարտում է, պաշտպանում է, նաև գթառատ է ու ծաղրող։ Խաչն այստեղ ինքը կյանքն է, հերոսների ճակատագիրը ընթանում է խաչի մեջ։ Գավառական քաղաք ու ցավագար աղջկա մասին պատմություն։ Շիրվանզադեի ցավագարը Վիպակի հերոսուհուն անդրադարձել են կինոյում ու թատրոնում։ 1927-ին նկարահանվել է «Չար ոգին» ֆիլմը։ Բեմադրության հիմքում Սոնայի պատմությունն է, էպիլեպսիկ մի աղջկա, որը դառնում է ամուսնու ընտանիքի նախապաշարումների զոհը։ Բեմադրության մասնակիցները հանդիսատեսին հիշեցնում են մարդկային որակների առաքինությունների մասին, հանդուրժողականության, բարության, գթասրտության։ Ես շատ կուզենայի, որ այսօրվա հանդիսատեսը եզրակացներ մի բան. Չար չպետք է լինես, պետք է լինես բարի և շատ տանող, համբերատար, ներող։ Աննա Թամրազյան, Հայկ Խլախյան, մշակութային ազդագիր։ Հոկտեմբերի 1-ից 31-ը Հայաստանում բրիտանական օրեր են անցկացվում։ Կազմակերպիչը Մեծ Բրիտանիայի դեսպանատունն է։ Britain is խորագիրը գրող նախագծի նպատակը Հայաստանում Բրիտանիայի արվեստն ու մշակույթը, սպորտն ու կրթությունը, երաժշտությունն ու բիզնեսը ներկայացնելն է։ Բրիտանական օրերի շրջանակում Երևանում էր կինովավերագրող Sundance կինոփառատոնի մրցանակակիր Շոն Մակալիստերը։ Ինքնության և արտաթոլանքի միջև խորագրով ծրագրի շրջանակում նա ներկա է գտնվել Երևանում իլ ֆիլմերի ցուցադրություններին և վարպետության դասեր անցկացրել։ Ես ոչինչ սովորեցնել չեմ կարող։ Երևի ես սովորեցնելու բան էլ չունեմ։ Պարզապես եկել եմ պատմելու, թե ինչպես եմ նկարահանում իմ ֆիլմերը։ Կարծում եմ շատերին կհետաքրքրի։ Ասում է բրիտանացի կինովավերագրող Sundance կինոփառատոնի մրցանակակիր Շոն Մակալիստերը։ Սիրիայում իր ֆիլմի նկարահանումների ժամանակ ռեժիսորն ընկերացել է հայկական համայնքի հետ։ Այդ ժամանակից ի վեր Մեծ Հայաստան այցելելու մեծ ցանկություն է ունեցել։ Հալեպում ես պարզապես ապշած էի հայ համայնքի հյուրասիրությամբ։ Լավ ընկերներ դարձանք այն ժամանակահատվածում, երբ Սիրիայում էի։ Հիմա եկա Հայաստան և նրանցի չատերին հանդիպեցի այստեղ։ Ուրախացա, որ հայրենիք եմ վերադարձել և խաղաղ պայմաններում են ապրում։ Թողնելով դպրոցը 16 տարեկանում, Շոն Մակալիստերը սկսել է աշխատել գործարաններում, ինչպես տեսախցիկ գտնելը, և իր ճանապարհը դեպի ազգային կինոդպրոց հարթելը։ 90-ականներին Մակալիստերը սկսել է ֆիլմեր նկարահանել BBC-ի և Channel 4-ի համար, աշխատելով Բրիտանիայում, Իսրայելում, Իրաքում, Ճապոնիայում, վերջերս էլ Սիրիայում և Եմենում։ 2005-ին նրա Բաղդադի լիբերաչին ֆիլմը, որը պատմում է Իրաքում բնակվող դաշնակահար Սամիր Փեթերի մասին, ժյուրիի հատուկ մրցանակ է ստացել Sundance կինոփառատոնի շրջանակներում։ Իմ ընկերներն ասում են, որ ես միշտ նույն ֆիլմ եմ նկարում։ Պարզապես մարդիկ ու վայրերն են տարբեր։ Երևի դա խոսում է այն մասին, որ ես իմ ոչն ունեմ։ Ես ուղղակի ընկերանում եմ մարդկանց հետ և նրանց հետ իմ հարաբերությունները տեղադրում եմ իմ ֆիլմերում ու պատմությունը պատմում այնպես, որ բոլորին հետաքրքրի։ Շոն Մակալիստերի ֆիլմերում չկան հարցազրույցներ, ռեժիսորն այնքան է մտերմանում իր հերոսների հետ, որ կարողանում է նկարահանել նրանց կյանքի ամենաանձնական պահերը։ Համարում է, որ հենց սա է վավերագրական ֆիլմերի հիմքը։ «Սիրում եմ ինքս ինձ համոզել, որ իմ ֆիլմերում օգնում եմ իմ հերոսներին», ասում է ռեժիսորը։ Ես ճանապարհորդում եմ իմ տեսախցիկի հետ, աշխատում եմ միայնակ ճանապարհորդել, անձնակազմ և մեծ տեսախցիկ չունեմ։ Ես ուղղակի սիրողական տեսախցիկով բացահայտում եմ նոր վայրեր ու նոր մարդկանց, սրա արդյունքն էլ ֆիլմն է լինում։ Շոն Մակալիստերի վերջին ակամա հեղափոխականը ֆիլմում հեղափոխության մեջ ընկղմվող Եմենն է։ Նրա ֆիլմերը հիմնականում պատերազմի գոտիներում են նկարահանվել՝ Եմեն, Սիրիա, Իրաք։ And a longer form documentary that's maybe 1 hour or 70 minutes can give you a chance to Երբ երկար ժամանակ ֆիլմ է նկարահանվում բացառապես այնտեղի մարդկանց աչքերով եւ այնտեղում է 90 րոպե, հանդիսատեսը նույնանում է հերոսի հետ, վերապրում է պատերազմը եւ տեսնում իրականությունը։ Այս ամենը դուք լուրերով չեք տեսնի։
Վարպետության դասընթացի ժամանակ վավերագրողը պատմեց բարդ աշխարհակաղակական տեղանքներում ու իրավիճակներում իբրև արվեստագետ իր ունեցած փորձառության մասին, ինչպես նաև ներկայացրեց այն պայմաններն ու մարտահրավերները, որոնց լրագրողներն ու ռեժիսորները հանդիպում են նման վայրերում, իրականությունն ընկալելու և այն ֆիլմում պատկերելու ժամանակ։ Մարինե Քոչարյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Հայաստանի ազգային պատկերասրահում հոկտեմբերի 2-ին բացվել է լիտվական լուսանկարչության ցուցահանդես։ Սերունդների երկխոսություն, առօրյա կյանք խորագիրը գրող ցուցահանդեսում լիտվացի լուսանկարիչների 3 սերնդի աշխատանքներ են։ Դրանք բացահայտում են լիտվական կենցաղը, մարդկանց առօրյան և դրա փոփոխությունները վերջին կես դարում։ Առօրյա աշխարհը իրական կյանքն է։ Քաղաքական, տնտեսական ու մշակութային մեծ փոփոխությունները իրենց իրական դրսևորումը ստանում են մարդկային պարզ կենցաղում։ Լիտվական լուսանկարչության այս ցուցահանդեսը, որը շրջել է Եվրոպայի տարբեր երկրներում, այժմ հայ արվեստասերին է հնարավորություն տալիս ճանաչելու լիտվան և լիտվացիներին իրենց ապրելակերպով ու սովորույթներով, համեմատելու այն մեր իրականության հետ։ Լիտվական լուսանկարչության դասականները Անտանաս Սուտկուսը, Ալեքսանդրաս Մացիաուսկասը, Ռոմուալդաս Պոժերսկիսը և այլք ներկայացրել են 1960-ից 70-ականների գյուղական շուկան, ընտանեկան հավաքները, տրանսպորտն ու անցորդներին, նպատակ ունենալով իմաստավորելու ժամանակի մարդկանց ներաշխարը։ 80-ականների լուսանկարչությունն արդեն ավելի ներանձնական բնույթ ունի, ակնհայտ է շրջապատի նկատմամբ տածած զուսպ պակնացանքը։ Իսկ լիտվացի լուսանկարիչների այսօրվա սերունդը Արտուր Ասվալյաուգա, Գինտար Աշչեսոնիս, Դոնատաս Տանկևիչուս և այլք խոսում են վերլուծական լեզվով, փորձելով գնահատել իրականությունը։ Այս լուսանկարչությունն այլևս ինքնաբուխ չէ, այլ հաշվարկված է և խորապես մտածված։ Что самое важное для фотографов, когда они объясняли? Ինչն է ամենակարևորը լուսանկարիչների համար։ Նրանք պատկերել են ոչ թե տվյալ ժամանակաշրջանը, սոցիալական համակարգը, այլ պարզապես մարդուն, նրա տեղը կյանքում, նրա զգացմունքները, ակնկալիքներն ու հույսերը։ Սա է լիտվական լուսանկարչության կեսդարյա պատմությունը։ Полвека литовской фотографии. Ազգային պատկերասրահում լիտվական լուսանկարչությանը նվիրված ցուցահանդեսը կշարունակվի մինչև հոկտեմբերի 30-ը։ Իդեպ Հայաստանի մշակույթի նախարարությունը այս ցուցահանդեսի օրինակով նպատակ ունի կազմակերպելու Երևանյան քրոնիկան պատկերող նմանատիպ ցուցահանդես։ Նշան Աբասյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ 2004 թվականից Հանրապետությունում հոկտեմբերի 7-ը նշվում է որպես գրադարանավարի օր։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության նախաձեռնությամբ արդեն 4-րդ անգամ անցկացվում է հանդիպման վայրը գրադարան խորագրով ծրագիրը, որը նշվում է հոկտեմբերի 7-ին նախորդող շաբաթ օրը երեկոյան։ Արդեն ավանդական դարձած ծրագիրն այս տարի հոկտեմբերի 5-ին անցկացվեց։ Իթիվս բազմաթիվ միջոցառումների այդ օրը Հանրապետության շուրջ 100 գրադարաններ իրենց ընթերցողներին սպասարկեցին գրեթե մինչև կեսգիշեր։ Մշակութային մյուս հետաքրքիր իրադարձությունները ներկայացնում ենք մեկ տեսաշարով։ Լուսանկարիչ Գերման Ավաքյանին մահից հետո ծնվածները վավերագրական լուսանկարչական նախագիծը ներկայացվել է Ֆրանսիայի Ամիեն քաղաքում անցկացվող ֆոտոնալե միջազգային լուսանկարչական փառատոնին։ Գերման Ավաքյանը հետխորհրդային տարածքը ներկայացնող առաջին լուսանկարիչն է, ով հրավիրվել է մասնակցելու ֆոտոնալե փառատոնին։ Արվեստաբան Լիլիթ Սարգսյանը գրում է, որ մահից հետո ծնվածները նախագիծը Արցախյան պատերազմի թեմային նվիրված Գերման Ավաքյանի եռապատումի մի մասն է, որ լուսանկարիչն իրականացրել է 2009-ից 2012 թվականներին։ Նախագիծը նվիրված է այն երեխաներին, ովքեր Արցախյան պատերազմում իրենց հայրերի զոհվելուց հետո են ծնվել։ 36 դիմապատկերներից բաղկացած այս ֆոտոշարքն առաջին անգամ ներկայացվել է Շուշիում 2012 թվականի հոկտեմբերին կայացած Շուշի Art Project ժամանակակից արվեստի փառատոնին։ Ամիենի բրիքեթերի մշակութային կենտրոնում Գերման Ավաքյանի ցուցահանդեսը շարունակվել է մինչև հոկտեմբերի 6-ը։ Կաֆեշչյան արվեստի կենտրոնի Սասունցի Դավիթ Պարտեզի սրահում հոկտեմբերի 3-ին բացվել է բնության հրաշքներ ընտրանի Ջերարդ Կաֆեշչյան հավաքածուի ցուցադրությունը։ Հավաքածուն ներառում է երկրաբանական նմուշների ինքնատիպ օրինակներ։ Ցուցադրությունն ընդգրկում է կվարցի շերտեր, ամետիստի և ցիտրինի ժեոտներ, քարացած փայտի և ավստրալիական վագրի աչքի սալիկներ, որոնք ներկայացված են որպես արվեստի անձեռակերտ գործեր, ինչպես նաև բնական քարերից ստեղծված դեկորատիվ արվեստի նմուշներ և քանդակներ։ Բնության հրաշքներ ցուցադրությունը կտևի մինչև դեկտեմբերի 29-ը։ Հոկտեմբերի 4-ին Մոսկվա կինոթատրոնում Parallels Film անկախ կինոընկերությունը ներկայացրեց Մարինե Զաքարյանի հեղինակած Փասյանի «Որսորդը» ֆիլմը,
Կինոնախագիծը մտահղացվել և իրականացվում է Վիլյամ Սարոյանի ծննդյան 105-ամյակի արդիվ և արժանացել է Հայակ ազգային կինոյի լավագույն դեպյուտ 2013 մրցանակի։ Այս դրամատիկ կատակերգությունը Վիլյամ Սարոյանի պատմվածքների հիման վրա նկարահանվող «Կիսալուսնի ծովածոցը» լիամետրաժ խաղարկային ֆիլմի աշուն հատվածն է։ Կինոընկերությունն ամբողջական ֆիլմը նախատեսում է հանդիսատեսին ներկայացնել արդեն 100-րդ տարի։ ԱՊՀ մշակութային մայրաքաղաք Գյումրիում հոկտեմբերի 5-ին մեկնարկել է Կինոաշուն ազգային կինոյի ամիս ծրագիրը։ Այս տարի այն երկու հոբելյանների է նվիրված՝ հայկական կինեմատոգրաֆի 90-ամյակին և հայկական անիմացիայի 75-ամյակին։ Ծրագրի շրջանակում տեղի կունենա թեմատիկ կինոցրագրերի ցուցադրություն, կներկայացվեն հայկական նոր ֆիլմեր, ինչպես նաև կցուցադրվեն Արտավազդ Փելեշյանի, Ներսես Հովանիսյանի, Լևոն Իսահակյանի և Արմեն Միրաքյանի ֆիլմերը։ Առաջին անգամ փառատոնի շրջանակում կանցկացվի Երևան իմ քաղաք կինոմրցույթը նվիրված մայրաքաղաքի 2795-ամյակին։ Կինոաշուն ազգային կինոյի ամիս ծրագիրը կշարունակվի մինչև հոկտեմբերի 30-ը։ Ովքեր են այս շաբաթվա հոբելյարները։ Հայ և համաշխարհային մշակույթի որ մեծերի ծննդյանօրն է առաջիկա օրերին։ Կիմանանք, եթե դիտենք մեր հաջորդ տեսանյութը։ 1892 թվականի հոկտեմբերի 8-ին է ծնվել ռուս նշանավոր բանաստեղծուհի, արձակագիր և թարգմանիչ Մարինա Ցվետաևան։ Բարդ, տարապալից, ողբերգական պատմություններով լի կյանք է ապրել բանաստեղծուհին, և այդ ամենն իր գեղարվեստական կնիքն է թողել նրա պոեզիայի վրա։ Ցվետաևայի գեղագիտությունը հակասում էր սոցիալիստական իդեալներին, և ըստ արժանվույն գնահատվել է նրա մահից տասնամյակներ հետո միայն։ 1835 թվականի հոկտեմբերի 9-ին է ծնվել ականավոր ֆրանսիացի կոմպոզիտոր, դիրիժոր, երգեհոնահար և դաշնակահար Կամիլ Սենսանսը։ Կենթանիների շքահանդես, սարսափազդու պար, Հավանես, կոմպոզիտորի այս և մյուս ստեղծագործությունները հնչում են աշխարհի տարբեր բեմերում, սակայն նրա գլուխգործոցը հռչակավոր «Սամսոն և Դալիլա» օպերան է, նվիրված Հինգ Տակարանյան հայտնի պատմությանը։ Այս օպերայից Դալիլայի մեներքերն այնքան են սիրված, որ աշխարհի տարբեր երգչուհիների անհատական երգացանկի մասն են կազմում։ 1813 թվականի հոկտեմբերի 10-ին է ծնվել նշանավոր իտալացի կոմպոզիտոր Ջուզեպե Վերդին։ Նա գրել է 28 օպերա, որոնցից շատերը՝ Տրավիատա, Աիդա, Օթելո, ընդգրկված են ժամանակակից խոշորագույն օպերային թատրոնների մշտական խաղացանկերում։ Վերդին խիստ զգացմունքային կերպարներ է ստեղծել, դրամատիզմով հարուստ։ 1929 թվականի հոկտեմբերի 12-ին է ծնվել ռուս դերասան, կինոռեժիսոր և պրոդյուսեր, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Ռոլան Բիկովը։ Այբոլիտ 66, Բուրատինոյի արկածները, Կարմիր գլխարկի մասին, Ալիբաբայի և 40 ավազակների արկածները, այս և այլ աշխատանքներ Բիկովին խորհրդային միությունում սիրված մանկական ռեժիսորի համբավ են բերել, սակայն նա հասուն կինոդիտողի համար էլ է ֆիլմեր նկարել։ Բացառիկ են նաև Բիկովի դերակատարումները մի շարք հռչակավոր կինոնկարներում՝ Անդրեյ Ռուբլյով, 12 աթոռ, Սովորական արկտիկա և այլն։ Այս թողարկման համար այսքանն ենք պատրաստել։ Առաջիկա օրերի մշակութային անցուդարձի մասին կպատմենք ուղիղ մեկ շաբաթից։ Մշակութային ջերմ շաբաթ է մաղթում։ Կհանդիպենք։